Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցում տեղի ունեցավ «Սիրում եմ քեզ» Ֆրանսիա խորագրով միջոցառում։ Արվեստի դպրոցի վոկալի, ջութակի ու սաքսոֆոնի դասարանների, ինչպես նաև Պարի խմբակի սաները կատարեցին ֆրանսերեն ստեղծագործություններ, որոնք հնչել են անվանի հայ և ֆրանսիացի արտիստների կողմից։ Սաներին նվագակցում էին իրենց երաժշտական ուսուցիչները։ Միջոցառումն ուղեկցվում էր երգերի, դրանց հեղինակների ու կատարողների մասին մեկնաբանություններով։ Դա բոհեմ է, մեր բոհեմը։ Ես ճանկության օրերը, մեր թեքստի սոված, ավկատ օրերը, նստած սրճարանում, դերանհայ, անանուն, երազում էին քարքի մասին, երգեր էին երկու կինով ցած մինչև առավոտ, անտեսելով ձմռան ցուրտը, նստած բուխարումով, մենք երիտասարդ էին, մի քիչ խելա, բայց ամեն մեկս մի հանճամ, երգում ես շարնակ Ամերգային դահլիճը լցված էր ֆրանսիական մշակույթի ոգով, բարեհունջ երաժշտություն, երգերի տողեր, որոնք ծանոթ են ու սիրելի, որոնց ներքո կյանք է ապրվել ու մարդկային ճակատագրեր կերտվել։ Այս տարի արվեստի դպրոցի սաները ավելի լավ էին կատարում ստեղծագործությունները։ Իր խոսքում ընդգծեց Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, այս անգամ ավելի լավ ֆրանսերենով։ Նույն տեմպերով պետք է շարունակել աջել, քանի որ մյուս տարի կարևոր իրադարձություն է սպասվում, նշեց Ասլանյանը։ Մեր մարզը, Լոռու մարզը, Ֆրանկոֆոն ռեգիոնների միջազգային ասոցիացիայի իրավ անդամ է, Հայաստանը նույնպես անդամ է։ Եվ 2018 թվականին պետք է տեղի ունենա Ֆրանկոֆոնիայի մեծ համաժողով Երևանում, Հայաստանում։ Դուք ավելի լավ պետք է պատրաստեք մյուս տարուան, ավելի լավ, որովհետև ձեր տնօրենի, ձեր ուսուցիչների, ուսուցչուհիների հետ շատ մեծ աշխատանք եք կատարել, շատ։ Երեխեք, շատ հոյակապ լեզվի հետ եք գործունեմ, հավատացեք ինձ, ես դա շատ մոտիկից եմ դեմ, պետք է այնպես անեք, որ այդ մեծ լեզվի հերականությունը, երաժշտությունը ձեզ համար լինի նույնքան հարազատ, ինչքան մեր մայրենի լեզուն, մեր գրականությունն ու մեր երաժշտությունն է, ապրեք։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց հանդիսականների մեծ ոգևորությամբ ու հյուրերի բուրըն ծափողջություններով։ Երմինե Յավորյան, Արայն Ավագյան, մոլորակ։